Հայրաքելական Սուրբ Եկեղեցու մեծի պահոց երրորդ կիրակին է, որը որ մեր եկեղեցու հայրերը անվանել են անարակի կիրակի, որը որ վերցված է Սուրբ Գրային այն պատմությունից, որտեղ որ որդին զավակը մեծահարուստի մի օր որոշում է իր բաժին հարստությունը իր հորից վերցնել և իր ընտանիքից հեռանալ, և երբ որ հեռանում է, գնում է ուրիշ երկրներ, այնտեղ ինքը այդ հարստությունը վատնում է, փողը պրծնում է, ինքը աղքատանում է և ստիպված է լինում նաև խոզերի կեր ուտել, և հետո հիշում է, որ ինքը ունի ծնող, որ ինքը ունի ընտանիք, և այդ ընտանիքը ապրում է լավտան մեջ, բարվոք վիճակում, և որոշում է գնալ ներեղություն խնդրել իր հորից, ասելով թե մեղանչել եմ քո դեմ, և խնդրում եմ նորից ինձ հետ վերցնել քո մոտ։ Պատմությունը մոտավորապես սա է։ Պատմությունը ինչու համար է դրված հենց մեծ պահոց շրջանում, որովհետև յուրաքանչյուր մարդ իր կյանքի ընթացքում ինչ-որ պահ ունենում է, երբ որ զգում է, որ սխալ է գործել, զգում է, որ ճիշտ չի արել, և զգում է, որ ներեղություն խնդրելու կարիք ունի, և դեպի ճիշտը, դեպի ճշմարտությունը վերադառնալու կարիք ունի. Անարակ և անարակ այդ որդին, դա խորհրդանշում է ամբողջ մարդկությանը, ովքեր որ հեռացել են իրենց Հայր Աստծուց, հեռացել են իրենց Հայր Աստծու խնամքից, հեռացել են իրենց Հայր Աստծու հովանավորությունից, և այսօրը գալիս է մեզ հուշելու, որ կարող ենք, եթե ուզենք, եթե հավատանք, ապա կարող ենք վերադառնալ դեպի մեր Տերը, վերադառնալ դեպի մեր Հայրը, վերադառնալ դեպի մեր Աստվածը։ Եվ այսօր կարծես թե խորհրդանշական է, որ պետք է հոգեհանգստյան կարգ կատարենք Սումգայիթում ջարդերի հետևանքով զոհված մեր հայրենակիցների համար։ Ինչու է խորհրդանշական, որովհետև մենք հիշում ենք Սումգայիթը, հիշում ենք Եղերնը, հիշում ենք պատերազմը քառորյա, հիշում ենք 44-օրյա պատերազմը, այո, հիշում ենք, բայց այդ հիշելով հանդերձ ինչ ենք անում, ինչ քայլ ենք ձեռնարկում, ինչ ենք որոշում, ցավոք սրտի ոչինչ։ Մենք այսօր մեր ազգը և մեր ժողովուրդը դարձել է այն զավակի պես, այն անարակ որդու պես, ինքը վերցրել է ինչ-որ մի մասը, որը իր կյանքն է, ինքը վերցրել է ինչ-որ մի մասը, որը իր հայությունն է, բայց ինքը վատվում է դա, ինքը տեսդեն է շպրտում, ինքը չի ուզում պահպանել այդ ամենը, ինքը կանգնած է այսօր դեմ ամեն ինչի պահպանության։ Եվ միայն հիշելով, միայն ցավալով, ողբալով և թշնամուն անիծելով, մենք ուղղակի շատացնելու ենք այդ օրերը մեր պատմության մեջ, ցավալի հիշատակության օրերը։ Եվ մեր եկեղեցական օրացույցի մեջ էլ հոգեհանգստյան օրերն ենք շատացնելու այդպիսի առիթներով։ Այո, այսօր մենք ինչ-որ միտեղ ուրախանում ենք, ասում ենք, այս երկրի ղեկավարը դատապարտեց, այն երկրի ղեկավարը դատապարտեց, դա զրո է, ոչինչ է, ով դատապարտեց, չդատապարտեց, միջազգային հանրություն, միջազգային ատյաններ և դատարաններ զրո են, հավատացեք։ Հովհան Ոսկեբերանը մի շատ ճիշտ խոսք է ասել, ասել է, դատարանը և դատավարությունը նման է սարդոստայնի,
Եթե մեջը ընկնում է փոքրիկ միջատ, խճճվում է, մնում է այնտեղ եւ սատկում է։ Եթե ընկնում է մեծ միջատ, պատրտում եւ դուրս է գալիս այդ սարդոստայնի մեջից։ Դուք ինքներդ էլ տեսել եք։ Հետևաբար ոչ մի անգամ ուժեղին չի կարողանա դատապարտել եւ չի էլ դատապարտի։ Ոչ միջազգային հանրությունը, ոչ էլ միջազգային ատյանները։ Ուժեղին դատապարտելու համար պետք է դառնալ ուժեղից ավելի ուժեղ։ Ուժեղին դատապարտելու համար պետք է դառնալ ոչ թե այսօրվա օրով մտածող, այլ մտածող նաև վաղվա օրվա մասին։ Այսօր ինչ է կատարվում մեր մեջ, մեր ազգի մեջ, մեր ժողովրդի մեջ։ Կատարվում են դժբախտություններ եւ կարծես թե մենք արդեն մերվել ենք, մենք արդեն հանգիստ ենք դրան վերաբերվում, ոչինչ, սահմանի վրա էլի 4 զոհ տվեցինք, վաղը կարող է էլի զոհեր տանք, վաղը կարող է հարձակվի, էլի մի քիչ հող կտանք, եւ այլն, եւ այլն։ Ամեն ինչ կարծես թե նորմալ է դարձել։ Սա է մեր հայությունը, սա է արդյոք ազգասիրությունը եւ սա է արդյոք մեր այսպես գովելի հայ ազգը, որ մենք գովում ենք, գովում ենք, գովում ենք, հոգնում ենք գովելով, բայց մեկ է գովում ենք։ Ինչն ենք գովում, ինչն ենք գովում։ Կանգնած ենք եւ ասում ենք մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, բայց եկեղեցիները մեր դատարկ են։ Ինչն ենք, ինչ կա գովալու։ Մեկը մյուսի հետևից պարտություններ են կրում, ինչն ենք գովում։ Գովում են սեղանների շուրջ, խոսում են մենք ենք հայ ենք եւ այլն եւ այլն։ Այսօր հայտարարվել է, որ Սումգայիթի զոհերի համար պետք է հոգեհանգիստ արվի։ Այսքան մարդը հիշում Սումգայիթի զոհերի։ Այո, այսքանն է հիշում։ Եվ ի՞նչ եք սպասում այն ազգից, ով որ այս կերպ է ապրում։ Նույնը, ինչ որ այսօր կատարվում է։ Մենք միայն սովորել ենք ինքներս մեզ գովալ, ինքներս մեզնով հպարտանալ, ոչ մի անգամ չխառնվել ինչ որ բանի մեջ, երբ որ ազգային է, պետք չի դա մեզ, մեզ չի վերաբերվում, բայց հենց որ կպնում է մեր գրպանին, հենց որ կպնում է մեր ունեցվածքին, միանգամից ոտքի ենք կանգնում, միանգամից սկսում ենք գորգորալ, որբորալ, ասելով թե «Էս ինչ է կատարվում, ինչի եք այսպես անում, ինչի ենք այնպես անում»։ Այսօր մեր երեխաներն են, մեր երիտասարդներն են սահմանի վրա զոհվում։ Ինչ ենք անում։ Ոչ մի բան։ Ես նույնիսկ հիշում եմ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ որ հայտարարեցինք, որ ամեն ուրբաթոր պետք է հավաքվենք եւ խաղաղության աղոթք անենք, քանի հոգի էր գալիս այդ խաղաղության աղոթքի։ 20-30 ամենաշատը։ Այդ ենք։ Եվ այսօր անարակի կիրակի է եւ կարծես թե օրը եւ օրվա խորհուրդը գալիս է մեզ մեկ անգամ եւս ասելու. «Սթափվեք, ուշքի եկեք, այն ամենը, ինչ որ մենք այսօր ունենք, ինչ որ վայելում ենք, մեր ունեցվածքը, այդ ամեն ինչը, դա ժամանակավոր է. Վաղը մյուս օրը մենք կարող ենք կորցնենք մեր ազգայինը, կարող ենք կորցնենք մեր այսքան պատվելի, այսքան սիրելի ազգությունը եւ հայրենիքը, եւ հետո արդեն մենք կզգանք, որ որևէ բան, որևէ ունեցված, որևէ, չգիտեմ, հարստություն նույնիսկ չի փոխարինելու այդ ամենը։ Երբ որ վաղը դուրս գաք եւ լինեք անհայրենիք որևէ երկրում, թե դուրսը, անշուշտ դուրսը, ոչ ոք ձեզ չի վերաբերվելու բարձր հարգանքով, ոչ ոք ձեզ չի վերաբերվելու սիրով, ոչ ոք ձեզ չի վերաբերվելու ինչ որ մի ժամանակ հզոր ազգի պես, վերաբերվելու են ուղղակի մի ժողովրդի պես, ում օրոք կորավ այդ ամեն ինչը։ Այո, եղել են, եղել են, եղել են, ունեցել են, ունեցել են, ունեցել են, եւ հանկարծ ամեն ինչը կտրվեց։ Ինչու համար կտրվեց? Որովհետեւ մենք սկսեցինք մտածել ամեն մեկս մեզ համար։
Amen mekes mer kırpani hamar, amen mekes mer tan hamar, mer ntaniki hamar, bayts hanrayin yev hasarakakan mtatselakerpe mer mechits aisor korele. Yev aisor ayn orne yerp vor petke amen mekes sthapvenk. Sthapvenk yev haskanank. Ճիշտ ենք գնում. Ես ենք ուզում, ինչ որ այսօր ունենք. Հավատացեք, եթե այսպես գնանք, ինչ որ այսօր ունենք, գիտեք, ջավախցին այդպեսի խոսք ունի, որ ասում են, ինչ է լինելու, ասում մի քիչ ավելի վատ ու այդպես էլ մնա. Այդպես էլ լինելու է, ավելի վատ է լինելու. Այսօր այն օրն է, երբ որ պետք է մենք սթափվենք, հիշելով Սունգայիթի զոհերին, հիշելով մյուս բոլոր զոհերին, մենք պետք է սթափվենք. Հասկանանք, ինչու համար այդ մարդիկ զոհվեցին, ինչու համար սահմանում ամեն օր մարդ է զոհվում համարյա թե, ինչի համար է այդ կյանքերը գնում, և մենք ինչ ենք անում այդ ուղղությամբ. Այսօր կարող ենք ասել ոչինչ, բայց եթե դառնանք միասնական, եթե դառնանք մեկս մյուսին սիրող և հարգող, եթե դառնանք մեկս մյուսին չուտող, չքրքրող, չանիծող, այդ ժամանակ կդառնանք ինչ-որ մի տեղ էլ միասնական, և այդ ժամանակ կարողանանք թե համայքով միասնական հզոր լինել, թե երկրով և թե մեր հասարակությամբ. Վաղը մյուս օրը, որպեսի մեր երեխաները որ հարցնեն, իսկ ինչ եք արել, ինչու այսօր մենք չունենք, նայում ենք պատմությունը, կարծես թե ամեն ինչ ունեցել ենք, ինչու այսօր մենք չունենք, որ ունենանք պատասխան տալու, որ չասենք, մենք ուղղակի նստած էինք և սպասում ենք, թե ինչ է լինելու, ով կգա, մեզ գլխին կխփի, ինչ որ մի բան կտանի մեզանից. Դա դժբախտություն է իրականության մեջ, և պետք է այդ դժբախտությունից մենք այսօր ամեն մեկս մեր ձևով կարողանանք դուրս գալ։ Իսկ ամեն մեկս մեր ձևով դա մեկս մյուսին ձեռք բռնելն է, մեկս մյուսի կողքին կանգնելն է, մեկս մյուսին հարգելն է, մեկս մյուսին սիրելն է, դա դժվար բան չի, դա ձեզանից ոչ մի բան չի պահանջում, ոչ մեկի գրպանից գումար չի դուրս գալու դրա համար, ոչ մեկի ունեցվածքը չի քչանալու, ոչ մեկի շորերը չեն հնանալու այդ ամեն ինչից. Ինչ է պետք, միայն պետք է, որ մեկդ մյուսին հարգեք, որպես ազգ, որպես ազգակից մեկդ մյուսի, այլ ոչ թե փնտրեք օր, փնտրեք պահ, որ կարողանաք մեկդ մյուսին վատաբանել, փնտրեք մեկդ մյուսի մեջ մի բան, որ կարողանաք ինչ-որ մի բան ասել, սրա շորներ կեղտոտ, սրա քիթներ ծուր կամ սրա էսի միջներ մորուքներ կեղտոտ և այլն և այլն, ինչ ասես իրար ասում եք, դուրս է գալիս եկեղեցուց, դուրս սկսում եք բամբասել, ճիշտ չի այդ ամեն ինչը, դրանով միասնական չենք դառնում, մեր թշնամին միասնական է, դրա համար էլ ամեն ինչի հասնում ենք, իսկ մենք անմիասնական ենք, մեկս մյուսից հեռացած ենք, դրա համար էլ ինչքան ուզում են մեզանից վերցնում են, և էլիք վերցնեն, թե այսպես շարունակվում, եկեք սթափվենք, եկեք այն անարակ որդին, որը որ ունեցվածքը տարավ, մսխեց, ինչ ասես արեց, վերջում հիշեց գոնե, և գնաց, և հայրը նրան ընդունեց, այնպես էլ մեր Աստվածը, միշտ էլ մեզ կընդունի, նա գրկաբաց մեզ սպասում է, մնում է, որ մենք այդ քայլը անենք, իսկ մենք այդ քայլը չենք անում, շատերիդ կարող է հայտնի է, Վան Գոգի նկար է կա, անարակ որդու վերադարձը, այնտեղ հոր ձերքերը նորմայից մի քիչ շատ ավելի մեծ են պատկերված, երբ որ ինքը ուզում է գրկել իր զավակին, որը որ վերադառնում է, այնպես են մեր Աստված, ինքը բաց գրկով մեզ սպասում է, մնում է, որ մենք հասկանանք, զղչանք և գնանք դեպի նա, և եթե գնանք, նորից կդառնանք Աստծո ժողովուրդ, նորից կդառնանք Աստծո կողմից սիրած ժողովուրդ, նորից կդառնանք հաղթող, նորից կդառնանք հզոր, և վաղը մյուս օրը արդեն մեր զավակների առջև չենք համաչի, ասելու թե կներես, բայց մեր սերունդը ինչ էլ ունենք, էդ էլ կորցրեց։ Եկեք սթափվենք, եկեք այս պահին աղոթենք մեր թե Սունգայիթի ջարդերում կոտորված հայրենակիցների համար, թե բոլոր մյուս մեր հայրենակիցների համար, ովքեր ընկան, ովքեր մահացան միայն նրա համար, որովհետև որ հայ։ Եվ այդ աղոթքի մեջ նաև խնդրենք, որպեսի Աստված նորից նայի մեզ, նորից նայի մեր ազգին, և մեր ազգն էլ կանգնի այդ ճանապարին, դեպի Աստված գնալու ճանապարին, դեպի հայրենասիրություն գնալու ճանապարին,
Դեպի եկեղեցասիրություն գնալու ճանապարհի։ Որպեսի այդ ամենով գոնե կարողանանք պահել այն, ինչ որ այսօր մենք ունենք։